Բարի գալուստ Stay Reflex Kentron. Aeroflex Kentron-ը արդեն 20 տարի է ինչ հանդիսանում է ֆիզիոլոգիական եւ առողջ ապրելակերպի պահպանման ոլորտում առաջատարներից մեկը Հայաստանում։ Մեր կենտրոնի գլխավոր հիմնադիր Արմինե Գրիգորյանը հայտնի ֆիզիոլոգ է, ով իր կյանքը նվիրել է մարդու անատոմիա եւ բոլոր ներքին օրգանների գործառույթների ուսումնասիրությանը։ Կենտրոնի բոլոր մեթոդները հզորացված են որովայնային շնչառության յուրահատուկ տեխնիկայով, որն ապահովում է թթվասնի առավելագույն յուրացումը բջիջների կողմից։ Կենտրոնը կոչված է կրթելու իր այցելուներին առողջ ապրելակերպի գաղափարով, օգնելու նրանց ապաքինմանը և կանխարգելիչ միջոցներ ձեռնարկելու ապագա առողջական խնդիրները նվազագույնին հասցնելու համար։ Մենք առաջարկում ենք մեր այցելուներին լիարժեք վերականգնում սկսած նրանց առողջական խնդիրների պատճառների հետազոտումից, մանկաբույսերի դեմ պայքարից, տոքսինների մաքրումից եւ դետոքսիկացիայից, մինչեւ նրանց հոգեէմոցիոնալ ֆոնի ամրապնդումը եւ ստրեսականության բարձրացումը, օգտագործելով 3 բնական ուժեր. թթվածին, ջուր եւ ճիշտ սննդանյութեր։ Առողջացիր շնչելով։